Նախքան 7-ին անցնելը խնդրեմ լայքել եւ բաժանորդագրվել մեր ալիքին։ Կրտսեր սերժանտը ցանկացել է լսել Սևնետ Հրացանի ձայնը ու անզգույշ կրակոցով սպանել ծառայակցին։ Սյունիքի մարզի ընդհանուր իրավասության դատարանում Նապոլեոն Օհանյանի նախագահությամբ ավարտվել է ազատ ԽԻ գործի դատական քննությունը։ Այս գործը երկրորդ պտույտն է կատարում դատական համակարգում։ 1996 թվականին ծնված ազատ ԽԻ-ն դեպքի պահին պարտադիր ժամկետային զինծառայող էր, ջոկի հրամանատար, կոչումով կրտսեր սերժանտ։ Նրան մեղադրանք էր առաջադրվել զենքի հետ վարվելու կանոնների խախտման արդյունքում անզգուշաբար ծառայակցին սպանելու համար Հայաստանի Հանրապետության քրեականորեն զրկի 373-րդ հոդվածի 3-րդ մասով։ Ըստ մեղադրանքի ազատ ԽԻ-ն նշանակված լինելով մարտական հերթապահության 2016 թվականի հունիսի 2-ի առավոտյան ժամը 9:15-ի սահմաներում Բիրքի կացարանի դիմաց խախտել է Սևնետ տեսակի հրացանի հետ վարվելու կանոնները։ Մարտական փամփուշներով լիցքավորված պահեստատուփը հրացանի ամրացված վիճակում անհարկի կատարել է լիցքավորում և սեղմել է հրացանի ձկանը։ Կրակոցի արձակվել տվյալ պահին կրակողի դիմաց ատրճանակներով բարձրացող ժամկետային զինծառայող կրտսեր սերժանտ Խորեն Հ.Ի. ուղղությամբ։ Անզգուշությամբ նրան կրծքավանդակի շրջանում պատճառվել է հրազենային գնդակահարի միջանցիկ մահացու վիրավորում։ Այս քրեական գործով ազատ ԽԻ-ն կալանքի տակ է եղել 2016 թվականի հունիսի 2-ից դեկտեմբերի 2-ը, 6 ամիս, ապա նորից կալանքի տակ է առնվել 2017 թվականի հուլիսի 25-ին ու արգելանքի տակ է մնացել մինչև 2019 թվականի մարտի 29-ը, եւս 1 տարի 8 ամիս 4 օր։ Սյունիքի մարզի ընդհանուր իրավասության դատարանը գործի առաջին դատաքննության ավարտին ազատ ԽԻ-ն մեղավոր է ճանաչել մեղսագրված արարքի համար եւ դատապարտել է 4 տարի ազատազրկման։ Դատական ակտը բողոքարկել է տուժողի իրավահաջորդը։ Վերաքննիչ քրեական դատարանը բավարարել է տուժողի իրավահաջորդի վերաքննիչ բողոքը։ Դատավճիռը բեկանել գործն ուղարկվել է Սյունիքի մարզի ընդհանուր իրավասության դատարան նոր քննության։ Վերաքննիչի որոշման դեմ վճռակ բողոք է ներկայացվել անբաստանյալ ազատ ԽԻ-ի շահերի պաշտպանը, սակայն վճռաբեկ դատարանը բողոքը վարույթ չի ընդունել։ 2019 թվականի մարտի 18-ին այս գործի երկրորդ դատական քննությունն իր վարույթն է ընդունել Սյունիքի մարզի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Նապոլեոն Օհանյանը։ Նա ազատ ԽԻ-ն ազատել է կալանքից նրա նկատմամբ կիրառելով այլ ընտրանքային խափանման միջոց՝ գրավ 1 միլիոն դրամի չափով։ Գործի երկրորդ դատական քննության ժամանակ անբաստանյալ ազատ ԽԻ-ն իրեն լիովին մեղավոր է ճանաչել, սղճացել է, որ հրաժարվել է ցուցմունքներ տալուց, խնդրելով հիմք ընդունել իր նախաքննական ցուցմունքները։ Նախաքննական ցուցմունքերում ազատ ԽԻ-ն նշել էր, որ տուժող Խորեն Հ.-ին ճանաչում էր համատեղ ծառայությունից, մոտ 6 ամիս նրա հետ մտերիմ հարաբերությունների մեջ էր։ Դեպքի ժամանակաընթացքում իրեն գումարտակն ընդգրկված էր մարտական հերթապահության մեջ։ Զինծառայող Արահան ամրակացված էր Սևնետ կոչվող հրացանը։ Դեպքից 2 օր առաջ Արահան առողջական խնդիրների պատճառով տեղափոխվել է զինհոսպիտալ։ Նրան ամրակացված հրացանը մնացել է դիրքում։ Հունիսի 1-ին իրենից առաջ խնդիր է դրվել հաջորդ օրը հունիսի 2-ին կոսմետիկ նորոգում կատարել դիրքի կացարանում։ Հունիսի 2-ի առավոտյան դիրքի անձնակազմի մի մասը կատարել է կացարանի նորոգում։ Կացարանի գույքը, այդ թվում կացարանում գտնվող Սևնետ հրացանը դուրս է բերվել։ Հրացանը դրված է եղել ճաշարանի մոտ։ Ժամը 9-ին ինքը ստանձնել է արթուն հերթափոխի պարտականությունները։ Նկատել է, որ Խորեն Հ.-ն դուրս եկավ ճաշարանից ու գնաց զուգարան։ Ինքը գնացել է Սևնետ հրացանի մոտ ու հարևան գյուղը դիտարկելու ցանկությամբ հրացանը դրել է արկղերի վրա։ Աջ ձեռքով բռնել է բռնակից, ցաղ ձեռքով բռնել է հրացանի վրայի օպտիկական սարքը, իսկ հրացանի խզակոթը հենել է իր ուսին։ Այդ ընթացքում ինքը ցանկացել է լսել հրացանից արձակված ձայնը, դրա մեջ փամփուշտի բացակայության պայմաններում։ Բացել է ապահովիչի փականը ու լիցքավորել է։ Ցանկացել է հարևան գյուղի մոտ գտնվող բլուրների վրա ինչ-որ կենթանի հայտնաբերել ու ձևականորեն կրակել դրա ուղությամբ։ Հրացանի վրա առկա եղել պահեստատուփի, բայց ինքը գիտի, որ դրա մեջ փամփուշտ չկա։ Օպտիկական սարքով մի պահ տեսել է Խորենին դիրք բարձրացող աստիճանների վրա։ 3-ից 4 վայրկյանից նա այլևս չի երևացել։ Ինքը գլուխը աջ է թեքել ու աջ ձեռքի ցուցամատով սեղմել է հրացանի ձկանը։ Անսպասելի կրակոցի արձակվել։ Ինքը տեսել է, որ Խորենը վիրավոր է, ստացել է ու ընկած է գետնին։ Գոռացել է, օգնություն է կանչել։ Դիրքի անձնակազմը Խորենին դրել է պատգարակի վրա ու տարել է հոսպիտալ։ Նույն օրը ինքը իմացել է, որ Խորենը մահացել է։ Ըստ ազատի իր ու Խորենի միջև վեճեր, կոնֆլիկտներ չեն եղել։ Իրենք միմյանց նկատմամբ բռնություն չեն գործադրել։ Խորենին սպանելու շարժ առիթ չի ունեցել։ Ինքը ծանոթեր զենքի հետ վարվելու կանոններին ու գիտեր, որ չպետք է օգտագործել այլ զինծառայողի ամրակացված զենքը։ Բոլոր խախտումներն արել է հետաքրքրասիրությունից։ Նախաքննական ցուցմունքների հրապարակումից հետո պատասխանելով կողմերի հարցերին ազատ ԽԻ-ն ասել է, թե հրացանի օպտիկական սարքը մոտիկ տեղը պղտոր էր ցույց տալիս։ Այդ պատճառով ինքը Խորենին չի տեսել, այլ տեսել է պղտոր պատկեր, մտածել է դաշն է, այդպես է ցույց տալիս։ Ազատ ԽԻ-ն պնդել է, թե կատարվածը պատահականություն էր։ Տուժողի իրավահաջորդը սպանված զինվորի եղբայրը նշել է, թե չի հավատում, որ դեպքը տեղի ունեցել պատահականության պատճառով։ Դատարանը ազատ ԽԻ-ն մեղավոր է ճանաչել մեղսագրված արարքի, զենքի հետ վարվելու կանոնները խախտելով, անզգուշ կրակոց արձակելու և անզգուշությամբ ծառայակցին սպանել
ընդունելու համար։ Հայաստանի Հանրապետության քրեականորենց գրքի 373-րդ հոդվածի 3-րդ մասով։ Ազատ խնդատապարտվել է 6 տարի ազատազրկման։ Այս պատիժը հաշվարկվել է անազատության մեջ գտնված 2 տարի 2 ամիս 4 օրը։ Վերջնական պատիժը սահմանվել 3 տարի 9 ամիս 26 օր ազատազրկում։ Ազատ ԽԻ-ի նկատմամբ կիրառվել է համաներման ակտի համապատասխան դրույթը։ Նա ազատվել է պատժի կրումից։